Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցելու եմ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանի հետ։ Բարև ձեզ։ Տիկին Անդրեասյան, պետք է սկսենք մանկավարժական համալսարանի շուրջ ստեղծված աղմուկից։ Սկանդալի մասին է խոսքը, որ տեղի ունեցավ վերջերս մանկավարժական համալսարանում ռեկտորն ու փոխռեկտորը ձերբակալվեցին կաշառքի խոշոր չափերով վատման եւ խարդախության մեղադրանքներով։ Գնահատականը ձեր կուզեի լսել այս մասով եւ ոնց է հնարավոր, որ նման կոռուպցիոն դեպք տեղի ունենա նախարարության վերահսկողության պայմաններում։ Շնորհակալություն, իսկապես այնինչ բացահայտվեց իրավապահների կողմից եւ այս պահին էլ հասանելի է կարծում եմ նաեւ հանրությանը, որովհետեւ հրապարակված են հաղորդագրությունները, շատ մտահոգիչ եւ շատ ցավալի իրավիճակի մասին է խոսում, որը առանձնապես մտահոգիչ էր ինձ համար, որպես նաեւ համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահի, ինչպես նաեւ հաշվի առնելով, որ մենք խոսում ենք մանկավարժական բուհի մասին, որտեղ կրթվում են մեր ապագա ուսուցիչները եւ այստեղ արժեքային կրթությունն էլ անպայման բաղադրիչներից մեկն է, ակնհայտ է, որ տեղի ունեցածը անընդունելի է եւ մենք պետք է բոլոր հնարավոր ռիսկերը բացահայտենք, որպեսզի հետագա նման որևէ իրավիճակը բացառենք եւ բնականաբար տեղի ունեցել համալսարանում նոր ժամանակավոր պաշտոնակատարի նշանակում հոգաբարձուների խորհրդի կողմից մենք նաեւ առանձին նիստ ենք ունեցել հոգաբարձուների խորհրդի շրջանակներում, որտեղ հավելյալ նաեւ ֆինանսական վերահսկողության մեխանիզմներ ենք սահմանել բուհի համար, որտեղ գիտեք, որ բուհի գործադիր մարմինը ռեկտորն է եւ ռեկտորի աշխատակազմը, հոգաբարձուների խորհուրդը առավելապես ռազմավարությունների եւ ավելի ընդհանրական փաստաթղթերի մակարդակում է իր աշխատանքները իրականացնում, բայց այս փուլում մենք նաեւ հավելյալ վերահսկողության մեխանիզմներ կունենանք։ Իսկ դա ինչ է ենթադրում, ինչպիսին մեխանիզմներ են դրանք։ Մենք օրինակ սահմանել ենք, որ այսուհետև յուրաքանչյուր պայմանագիր, յուրաքանչյուր գործարք, որը կլինի 5 միլիոն եւ ավել դրամի չափով, պետք է անպայման նախապես ուղարկվի հոգաբարձուների խորհրդի դիտարկմանը։ Սահմանել ենք, որ ռեկտորը մեզ, այս պահին ռեկտորի պաշտոնակատարը մեզ պետք է լրացուցիչ ֆինանսական հաշվետվություններ ներկայացնի եւ առաջինը ակնկալում ենք դեկտեմբերի 10-ին, որից հետո մենք կձևավորենք ժամանակավոր խումբ հոգաբարձուների խորհրդի անդամներից, որոնք կդիտարկեն դրանք այդ տվյալները մանրամասնությամբ եւ հավելյալ եթե ստուգումների կարիք կտեսնենք, դրանով նաեւ կզբաղվենք։ Մենք ժամանակավոր պաշտոնակատարին նաեւ մի շարք ուրեմն առաջադրանքներ ենք ձևակերպել կապված տարածքների օգտագործման հետ, կապված հաստիկացուցակի հետ, կապված աշխատանքների հետ եւ վստահ եմ, որ առաջիկա ընթացքում կկարողանանք բուհում եղած խնդիրները գույքագրել։ Իհարկե զուգահեռաբար սպասելու ենք իրավապահ մարմինների գործողությունների ավարտին, որպեսզի մեզ ավելի հասկանալի եւ պարզ դառնա, թե բուհում ինչպիսի խնդիրներ են եղել, ինչպես նաեւ ինչ ծավալի են դրանք եղել, բայց այս պահին էլ արկա տեղեկատվությամբ մենք մեր աշխատանքն ենք փորձում անել, որպեսզի այդ հարցերը կարգավորվեն եւ միևնույն ժամանակ շարունակելով բուհի բնականon գործունեությունը, որը կրթությունն ապահովելն է։ Դուք հոգաբարձուների խորհրդի նախագահը լինելով ո՞նց չնկատեցիք, որ նման ֆինանսական ծավալի խախտումներ կարող են լինել։ Ես այդ հարցը տվել եմ հենց միանգամից ու բոլոր այն հասցեատերերին, ովքեր կարող էին դրան արձագանքել, որտեվ բուհը նաև անցել է մի շարք ստուգումներ, ինչպես վերահսկողական ծառայության կողմից, հաշվեկնիչ պալատի կողմից աուդիտ է անցնում բուհը, որը պարտադիր է հիմնադրամների համար ամենամյա աուդիտը, եւ իհարկե այստեղ ինձ մոտ է հարց առաջանում, թե ինչպես այդ բոլոր ուրեմն հաշվետվություններում, այդ բոլոր տվյալներում այդ խնդիրները ի հայտ չեն եկել։ Եվ սա էլ կարծում եմ առանձին քննարկման առարկա է։ Իհարկե այստեղ առաջին հերթին դեր ունեն մեր իրավապահ մարմինները, որոնք մեզ պետք է ուղղորդեն, թե որ տեղերում եւ ինչպես այդ աշխատանքը արդյոք բավարար է արվել եւ ինչպես պիտի արվեր։ Եվ հուսով եմ, որ նրանց ավելի մանրամասն տվյալներից հետո, որը նախաքննության ավարտից հետո կարծում եմ նաեւ հնարավորություն կլինի ծանոթանալ, մեզ ցույց կտա նաեւ այդ հարցերի պատասխանները։ Այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ առնվազն այն տվյալները, որոնք հասանելի են եղել, չեն վկայել այդ խնդիրների մասին եւ դա էլ հարցեր է առաջացնում։ Տիկին նախարար, մամուլում մի քանի հրապարակումներ եղան այն մասին, թե ձեր ստորագրությամբ ինչ որ փաստաթուղթ է հաստատվել մոտ 50 միլիոն դրամի ներդրում ներգրավելու համար։ Կմեկնաբանեք իրավիճակը եւ կհստակեցնեք արդյոք նման փաստաթղթեր կան, ինչի մասին է խոսքը։
Խոսքը մի շատ པարզ բանի մասին է, որը մեր յուրաքանչյուր բուհում գրեթե տեղի է ունենում։ Գիտեք, որ բուհը ունի որոշակի ամեն տարվա համար պլանավորված մուտքեր եւ ելքեր ֆինանսական, եւ մեր բուհերը փորձում են իրենց ֆինանսական կայունությունը ապահովել, առանձնացնելով մի որոշակի գումար, ֆոնդ, որը պահում են անձեռնմխելի։ Այսինքն դա բուհի ֆինանսական կայունության բարձիկն է ըստ էության։ Եվ բուհերը փորձում են այդ ֆինանսավորման հետ վարվել, դա կառավարել տարբեր կերպ, որպեսզի դա նաև լրացուցիչ եկամուտներ բերի եւ տարեց տարի ավելանա։ Եվ խոսքը վերաբերում է մասնավորապես հենց նման մի գործողության, Մանկավարժական համալսարանի հոգաբարձուների խորհրդին ներկայացվեց մի որոշում, որով նախատեսվում էր առանձնացնել 50 միլիոն դրամը, որպես հենց այդպիսի մի անձեռնմխելի գումար, եւ դա ներդնել ավանդ բանկերից մեկում եւ կարողանալ ամեն տարի դրա միջոցով բուհին թե ապահովել այդ 50 միլիոն դրամի արկայությունը եւ թե յուրաքանչյուր տարի դրա վրա ավելացնել որոշակի գումար։ Այո, եւ տեղի ունեցել հենց այդ պարզ գործողությունը, այդ գումարները ներդրված են ավանդ Ամերիա բանկում, տարեկան շուրջ 10% տոկոսադրույքով եւ արդեն առաջիկա մարտին բուհը կստանա առաջին շուրջ 5 միլիոն դրամը, որպես հավելում իր 50 միլիոն դրամին։ Այսինքն սա շատ պարզ գործողություն է, որը ամբողջությամբ համադրելի է թե կանոնադրությանը, թե հիմնադրամների մասին օրենքին, եւ մեր բազմաթիվ բուհեր դա ուզում հարցնել կան եղել են այլ բուհեր, որոնք մենք ունենք նույնիսկ բուհեր, որոնք պարտատոմսեր են գնում այդ, որտեղ պարտատոմսերի դիմաց տոկոսադրույքները ավելի բարձր են եւ ավելի բարձր եկամուտ են նաեւ ստանում երբեմն, եւ բուհերը ֆինանսական կառավարման մի ամբողջ բլոկ ունեն, որը իրականացնում են, եւ սա այդպիսի մի գործիքակազմ է, եւ վստահաբար կարծում եմ մեր որոշ ջանասեր լրագրողներ ուղղակի բուհի կայքը պրպտելով գտել են միակ փաստաթուղթը, որտեղ կա գումարի մասին որևէ տեղեկատվություն, բայց կարիք կա բացի գումարի չափից եւ իմ ստորագրությունից կարդալ այդ փաստաթուղթը եւ մի փոքր փորձել հասկանալ ինչի մասին է խոսքը։ Սա բնականon գործընթացի մի մաս է, որը ելի եմ ասում մեր բոլոր բուհերում սովորական պրակտիկա է։ Ամբողջացնելով այս թեման եւ ավարտելով, ինչ մեխանիզմներ, հակակոռուպցիոն ինչ մեխանիզմներ ներդնել, որպեսզի նախարարության վերահսկողության տակ գտնվող կառույցներում, բուհերում, նախակրթարաններում, կրթարաններում չլինեն այսպիսի դեպքեր հետագայում։ Դե գիտեք, բացառել իհարկե հնարավոր չէ բոլոր դեպքերում, բայց գոնե նվազագույնի հասցնել, կանխել գուցե։ Իհարկե ամենալավը կանխելն է, որտեղ մնացած բոլոր դեպքերում մենք խոսում ենք արդեն տեղի ունեցածի մասին, որը ուղղակի գնում եւ բացահայտում են համապատասխան մարմինները եւ կանխելը դա կանխարգելելը ամենաճիշտ քաղաքականությունն է։ Այստեղ մի կարևոր մանրամասնի վրա պիտի ձեր ուշադրությունը հրավիրեմ, որ բուհերը ինքնավար են եւ իրականում հսկողության մեխանիզմները նախարարության կողմից սահմանափակ են։ Եվ մենք պիտի տարանջատենք բուհերը եւ այլ կրթական հաստատությունները։ Այլ կրթական հաստատությունների նկատմամբ մենք ունենք ավելի լայնածավալ վերահսկողություն, օրինակ կրթության տեսչական մարմինը չի կարող վերահսկողություն իրականացնել բուհերի նկատմամբ ինքնավարության այս սահմանափակումները հաշվի առնելով։ Ինչը նշանակում է, որ բուհերի ներսում առաջին հերթին հենց ներսում պիտի գործեն այն մեխանիզմները, որոնք պետք է ապահովեն թափանցիկությունը, հաշվետվողականությունը եւ կոռուպցիայի կանխարգելման հետ կապված բոլոր ընթացակարգերը։ Եվ այստեղ ոչ մի հեծանիվ պետք չի հայտնագործել։ Շատ տարբեր երկրներում այդ մեխանիզմները ներդրված են, առաջին հերթին իհարկե բարեվարկության կանոններն են, որ մենք պետք է եւ այդ բարեվարկության կանոնների հանդեպ մեր վերաբերմունքն է։ Ու գիտեք, բոլորովին պարտադիր չի, որ անպայման գումարի հետ կապված լինի խնդիրը, որ մենք նկատենք, որ այդ խնդիրը կա։ Հնարավոր է, որ դա օրինակ մեկի խնդրանքով գնահատական նշանակելու, ոչ ճիշտ եւ ոչ կոմպետենտ մարդուն այսինչ առաջադրանքու, այսինչ դիրքում հասցնելու եւ նմանատիպ գործողություններն է, որ քայքայում են այդ միջավայրը եւ այդտեղ ամենևին էլ արդեն տարօրինակ չի, եթե նաեւ գումար է շրջանառվում այդ տարբեր պայմանավորվածությունների եւ համաձայնությունների համար։ Եվ կարծում եմ, որ առաջիկայում նաև վարձագույն կրթության գիտության օրենքով սահմանված նոր ընթացակարգերը, գիտեք, օրենքը ընդունվեց ազգային ժողովի կողմից եւ հոկտեմբերի 20-ից արդեն ուժի մեջ է, եւ այստեղ մենք շատ լայնածավալ դրույթներ ունենք հենց այս խնդիրներին վերաբերող։
Ես կարծում եմ, որ այս ամենը պիտի գա մեզ օգնելու հետագայում բացառելու այս դեպքերը, որից, ինչպես դուք նշեցիք, ոչ մեկը ապահովագրված չի, որովհետև նույնիսկ լավագույն մեխանիզմների պարագայում հանցագործություններ տեղի են ունենում եւ պետք է նվազեցնել դրանց ռիսկը։ Կանք ակադեմիական քաղաքին ինչ փուլում է ի վերջո սա գտնվում։ Ակադեմիական քաղաքը գտնվում է շատ կարևոր փուլում, որը գլխավոր հատակագծի վերջնական հաստատումն է մեր օրենսդրության համապատասխան եւ փաթեթը վերջնականացվում է արդեն այս դեկտեմբերի վերջին կներկայացվի հաստատման Երևանի ավագանու կողմից, քանի որ քաղաքի հիմնական հատվածը տեղակայված է Երևանի վարչական սահմաններում գտնվող հողատարածքի վրա եւ սա նշանակում է, որ շատ մեծածավալ աշխատանք է արված, որտեղ արդեն պրակտիկորեն մենք յուրաքանչյուր շենքի ծավալը, դեղադիրքը, ճանապարհները, անցումները, այս ամբողջը մանրամասնությամբ նախագծված է եւ նախագծված է այնպես, որպեսզի հենց վաղը մենք կարողանանք սկսել առանձին շենքի նախագծումն ու շինարարությունը։ Եվ այդ իմաստով մենք շարժվում ենք սահմանված ժամանակացույցի համեմատ եւ սա նշանակում է, որ հաջորդ տարի արդեն կարող ենք առանձին շենքերի նախագծման եւ շինարարության գործընթացներ սկսել։ Այսինքն հնարավոր է հաջորդ տարվանից սկսեք շինարարությունը որոշակի շենքերի։ Ես կարծում եմ, որ դա միանգամայն իրատեսական է եւ եթե մենք այս աշխատանքի տեմպը պահպանենք, իհարկե այդ ուրեմն ամենը մեր հետ կպատահի շատ շուտով։ Ակադեմիական քաղաք ծրագիրը պիտի իրականացվեր, եթե չեմ սխալվում, պետական մասնավոր եւ միջազգային ներդրումներով, ճիշտ է։ Դուք ո՞նց եք պատկերացնում, որ ոնց է կանխելու ռիսկը, որ ներդրողները որոշակի ազդեցություն չունենան այդ բուհական ծրագրերի կամ համալսարանների ծրագրերի ու կառավարման վրա։ Այստեղ ներդրումները ամենևին չեն վերաբերելու բովանդակությանը, երբ որ մենք խոսում ենք համագործակցության մասին այդ կոնտեքստում, մենք խոսում ենք ենթակառուցվածքի եւ միջավայրի ձևավորման մասին եւ մենք հոկտեմբերի վերջին կազմակերպեցինք միջազգային համաժողով ակադեմիական քաղաքի շուրջ, պետք է ասեմ, որ բավականին լուրջ հետաքրքրվածություն կա այդ թվում տարբեր միջազգային ճարտարապետական ընկերություններից, կառուցապատողներից, մասնավոր ընկերություններից եւ հիմա մենք նաեւ առանձին աշխատանք ենք ամփոփում, որը տարածքի ներդրումային պլանն է եւ ներդրումային պլանը պետք է լինի այն հիմնական փաթեթը, որի միջոցով մենք ներգրավելու ենք մասնավորին։ Այսինքն ըստ էության ներդրումային պլանը նախ մեզ տալիս է վերջնական ֆինանսական գնահատականը եւ հետո թույլ է տալիս հասկանալ, թե ծրագիրը արդյոք պետք է ամբողջությամբ որպես մեկ փաթեթ ներդրումային բանակցվի, թե կարող է տարբեր կտորների, տարբեր բաղադրիչների բաժանվել եւ այդպես առանձին գործընկերների հետ աշխատանք տարվել։ Մի բան պարզ է, որ մենք այս պահին սկսում ենք աշխատանքը ենթակառուցվածքների շուրջ, որոնք վերաբերում են տարածքի համար անհրաժեշտ ոռոգման ջրի, էլեկտրականության, գազի եւ այլ անհրաժեշտ ուրեմն ենթակառուցվածքների ապահովմանը։ Առաջիկայում մենք պլանավորում ենք հայտարարել մրցույթները այդ ուղղություններով համապատասխան տեղ պայմանները արդեն տրված են եւ սա էլ իր հերթին մեծ ծավալի աշխատանք է։ Հենց այս պահին տարածքում իրականացվում է աղբի մաքրման աշխատանքները եւ սա մեզ հնարավորություն է տալու, որպեսզի մենք նաեւ տարածքը պատրաստենք անհրաժեշտ շինարարության համար եւ նաեւ տարածքում իրականացնում ենք պեղումներ, որտեղ դեռևս խորհրդային շրջանում այստեղ հնագույն բնակատեղի էր հայտնաբերվել, որը չէր պեղվել, ինչպես նաև կան մի քանի դամբարանադաշտեր եւ այս պահին նաև պեղումներ են ընթանում, որպեսզի մենք հասկանանք, թե ինչ պատմամշակութային միջավայրի հետ գործ ունենք եւ իհարկե, եթե այդտեղ պեղումները ցույց տան, որ դա լուրջ մշակութային ժառանգություն է, ապա դա ավելի կհարստացնի ակադեմիական քաղաքը, որը ուզում եի հարցնել, արդյոք դա կարող է խոչընդոտել աշխատանքներին։ Ոչ, ամենևին մենք շատ մեծ տարածք ունենք եւ ես կարծում եմ, որ պատմամշակութային միջավայրը կգա հարստացնելու ակադեմիական քաղաքի նշանակությունը ու մի մոռացեք, որ այստեղ սովորելու են նաեւ համապատասխան մասնագիտության ուսանողները եւ իրենց համար դա լավ դաշտ է ուսումնական աշխատանք։ Իսկ ով է մշակել ակադեմիական քաղաքի այդ ներդրումների պլանը, նախարարությունն է դա իրականացրել։ Ոչ, իհարկե ոչ, մենք աշխատում ենք հեղինակավոր ֆինանսական խորհրդատվական կազմակերպության հետ, որը Ernst & Young կազմակերպությունն է եւ նրանք մշակում են
այս փաստաթուղթը, որի հիման վրա էլ արդեն հետագա աշխատանքները մասնավորի հետ ներդրումների ներգրավման ուղղությամբ կիրականացնենք նաև ներդրումների երաշխավորում են օբյեկտիվությունը, հավասարակշռվածությունը։ Ես կարծում եմ, որ հաշվի առնելով այդ կազմակերպության հեղինակությունը եւ իրենց անվան հենց հանդեպ ունեցած պատասխանատվությունը միանշանակ այո։ Իսկ տիկին նախարար, ուսանողների, դասախոսների, կացարանների, լաբորատորիաների, ենթակառուցվածքների որակի եւ անվտանգության մասին չկարող եք ասել, այստեղ ինչ չափորոշիչներ ունեք դրված։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մեր գլխավոր հատակագիծը մշակված է գերմանական ճարտարապետական ընկերության կողմից եւ իրականում այն ստանդարտներն ու չափորոշիչները, որոնք դրված են ակադեմիական քաղաքի համար, դրանք շատ ավելի խիստ ու շատ ավելի բարձրորակ են, քան մեր սովորական, այսպես կոչված, կյանքի ստանդարտները եւ բնականաբար անվտանգությունը, սեյսմակայունությունը, կանաչ տեխնոլոգիաները, որպեսզի նաեւ հետագա պահպանումը լինի նվազագույն ազդեցություն շրջակա միջավայրի վրա բացասական իմաստով եւ նաեւ կարողանանք առավելագույնս օգտագործել տարածքի հնարավորությունները, օրինակ անձրևաջրեր, որոնք հավաքվում են, այս ամենը ամենայն մանրակրկիտությամբ եւ շատ խորությամբ ուսումնասիրված է եւ առաջարկները ձևավորված են հենց այդ տրամաբանությամբ։ Այս մասով եւս մեկ հարց ու ամփոփենք, այս կտորը սկզբնական շրջանում երբ հայտարարվեց ակադեմիական քաղաքի պլանի մասին, որպես այդպեսին դա ունենալու մասին դիմադրություն կար, նույնիսկ հենց ներսում։ Հիմա արդյոք զգում եք այդ դիմադրության շունչը, թե ամեն դեպքում բոլորը արդեն հասկացել են, որ սա լավ բան է եւ հնարավոր է իրագործել ամենակարևորը։ Գիտեք, հիմա կա ոգևորվածություն, սա կարող եմ ասել, եւ մենք հոկտեմբերի ընթացքում նույնիսկ այն մարդկանց ու մասնագետների կողմից, ովքեր որ սկզբում դեմ էին եւ խնդիրներ էին տեսնում, որ հնարավոր է սա իրագործել։ Այդպես անվանական գուցե չմատնանշեմ, բայց խմբերի մակարդակում թե դասախոսների, թե ուսանողների, թե գիտական համայնքի, ես կարծում եմ սկզբում բոլորի մոտ կար թերահավատություն եւ ասում եմ, որ ակադեմիական քաղաքի շուրջ հանրային խոսույթը փոխվել է այս տրամաբանությամբ։ Սկզբում ոչ ոք չէր հավատում, որ դա տեղի կունենա։ Հիմա արդեն մեզ ասում են, արդյոք դա կլինի 2030-ին, թե 2031-ին։ Իսկ սա մի շատ պարզ բանի վկայություն է, որ արդեն իսկ կա վստահություն եւ կա տեսլական, որ սա մի լուրջ ծրագիր է, որը իրականացման տրամաբանական փուլում է։ Եվ կա պատկերացում, որ սա ունենալու է, ես չեմ վախենա այդ բառը օգտագործել, մեր հանրությունը վերափոխող նշանակություն, որովհետև գիտեք, սկսած քաղաքաշինական ստանդարտից, սկսած շինարարության ստանդարտից, տարածքի կազմակերպման մոտեցումներից, սա մեր կյանք բերում է բոլորովին նոր որակ։ Այնուհետև այդ նոր որակը պիտի ունենա շարունակություն միջավայրի հետ մեկտեղ նաև բովանդակություն ապահովելու։ Իսկ սա առաջին հերթին նշանակում է, որ մեր երկիրը ստանում է առանցքային հնարավորություն բարձրորակ միջազգայինորեն մրցունակ կրթություն եւ հետազոտություն ունենալու։ Իսկ սա կարծում եմ երկրի զարգացման ամենակարևոր պայմաններից է։ Ես ունեմ վստահություն, որ այս տեսակետը կիսում են շատերը, հենց 2 օր առաջ էլ ուսանողների հետ այցելել էինք ակադեմիական քաղաք, ուսանողների միջազգային օրվա առիթով եւ ուսանողների հարցերից, ուսանողների տրամադրվածությունից նաեւ ես տեսնում եմ, որ ծրագիրը իսկապես նրանց մասին է, իրենց կյանքի խնդիրների մասին է եւ նաեւ ցույց է տալիս ինչպես դրանք կարող են լուծվել, իսկ սա ամենակարևոր բանն է։ Այլ հարցի գալով նախարարությունը առաջարկել է, որ օտար լեզվի դասագրքերի մշակմանը մասնակցեն նաև դեսպանատները։ Քննարկում կա այս մասով, թե ինչով է դա պայմանավորված, ինչու է այս մոտեցումը ընտրել եւ արդյոք որևէ կերպ նրանք կարող են ազդեցություն ունենալ բովանդակության վրա այդ դասագրքերի։ Չափորոշիչները մշակում է պետությունը, առարկայական ծրագրերը հաստատում է լիազոր մարմինը, այսինքն եթե մենք խոսում ենք հանրակրթության չափորոշիչի եւ ծրագրերի մասին, ապա բնականաբար դրանք պետության անելիքն են եւ պետությունն է դա անում։ Այստեղ խոսքը համագործակցության մասին է ուսումնական համապատասխան նյութերի մշակման գործում։ Եվ գիտեք, մենք արդեն մի քանի տարի է, որ դասագրքերի մրցույթը իրականացնում ենք նոր ձևաչափով եւ շատ լուրջ խնդրի ենք բախվում, որովհետեւ չափորոշիչներով մենք բարձրացրել ենք օտար լեզուների ուսուցման նվազագույն շեմը։
Այսինքն մենք ուզում ենք, որ մեր դպրոցի ավարտին մեր երեխաները գոնե 2 օտար լեզվով կարողանան պատշաճ մակարդակով հաղորդակցվել, կարդալ։ Ու խոսքը միայն ռուսերեն կամ անգլերենի մասին չէ։ Ոչ։ Եվ տեսնում էինք շատ լուրջ խնդիր, որ ստացվող դասագրքերը կամ որևէ նյութ չէր ներկայացվում մրցույթին կամ ներկայացվող նյութը ունենում էր որակական շատ լուրջ խնդիրներ։ Եվ այստեղ ունենք զուգահեռ իրավիճակ, որ տարբեր դեսպանատների հետ մենք ունենք շատ հաջող ծրագրեր տվյալ լեզուների ուսուցման, օրինակ ֆրանսերենի, իտալերենի, գերմաներենի եւ խոսքը նրա մասին է, որպեսզի այս ուրեմն բովանդակային ռեսուրսը ճիշտ օգտագործենք եւ կարողանանք նաեւ օրինակ ֆրանսերենի լավ դասագրքեր ունենալ։ Եվ այստեղ դեսպանատունը կարող է ներգրավել մասնագետներ, ֆրանսերենի մասնագետներ, որոնք կարող են շատ ավելի մեծ ուրեմն փորձառությամբ որակյալ նյութեր պատրաստել եւ այնուհետեւ արդեն այդ նյութերը բայց բովանդակության անկախության հետ կապված խնդիրներ որպես այդպեսին չեն առաջանա եւ չեն հակասի արդյոք մեր արդեն պետական լինեն մեր չափորոշչի համեմատ, այսինքն մենք խոսում ենք այս ամբողջ աշխատանքի մասին բնականաբար հանրակրթության պետական չափորոշիչի եւ առարկայական չափորոշիչների շրջանակում եւ սա նշանակում է, որ այդ նյութերը պիտի մշակվեն մեր չափորոշիչների համապատասխանությամբ։ Խոսքը այստեղ լեզվի իմացության մակարդակի մասին է, ես ձեզ անկեղծ ասեմ։ Եվ այդ լեզվի իմացության մակարդակն է նաեւ, որ հաճախ մենք չենք տեսնում այդ ներկայացվող նյութերում եւ ես վստահ եմ, որ այս եղանակով մենք կկարողանանք ավելի որակյալ դասագրքեր ստանալ։ Իսկ վերահսկողությունը կամ վերջնարդյունքում ով է վերահսկողություն իրականացնել նախարարության հանձնաժողովի միգության անդամները թե դեսպանատան աշխատակիցները։ Իհարկե դա անցնելու է մեր փորձաքննության ամբողջ փուլերով, այսինքն առանձին մասնագիտական հանձնաժողով է ձևավորվում, որը փորձաքննում է, ստուգում է համապատասխանությունը չափորոշչին, մնացած բոլոր անհրաժեշտ լեզվական եւ այլ կոմպոնենտները ձևավորումը եւ բնականաբար խոսքը այստեղ վերաբերում է միայն դեսպանատների համագործակցությանը։ Գիտեք, որ մենք մրցութային եղանակով ենք իրականացնում դասագրքերի մշակումը եւ ակնհայտ է, որ դեսպանատները այդ մրցույթին չեն կարող մասնակցել եւ խոսքը վերաբերում է նրան, որ դեսպանատների հետ համագործակցություն ձևավորվի այն դասագրքերի շրջանակներում, որտեղ որ մենք չենք տեսնում բավարար ռեսուրս։ Իսկ արդեն ունեք համագործակցություն կամ նախնական զրույց դեսպանատների հետ, որ դեսպանատների հետ ունեք։ Այս պահին մենք լեզուների վրա եք ավելի մեծ Ֆրանսիայի դեսպանատան հետ ենք աշխատում, մենք իրենց հետ ունենք նաև մի շարք ծրագրեր, որոնք վերաբերում են ֆրանսերենի ուսուցման բարելավմանը մեր դպրոցներում, ունենք ուսուցիչների վերապատրաստման ծրագրեր եւ հիմա որպես նաև դրա տրամաբանական շարունակություն միասին քննարկում ենք նաև ուսումնական նյութերի մշակման process-ը։ Ամփոփելով զրույցը, տիկին նախարար օրերս կամ վերջերս, այսպես ասեմ, աղմուկ բարձրացավ դպրոցներում ադրբեջաներեն, թուրքերեն, շեշտը առավելաբար ադրբեջաներեն ուսուցանելու հարցի վրա։ Կպարզաբանեք խնդիրը որտեղ է եւ ի վերջո դպրոցում ադրբեջաներեն աշակերտները պիտի սովորեն, եթե ցանկանան։ Գիտեք, մեր լրատվական դաշտը ինձ երբեմն հիշեցնում է մի տարօրինակ ալիք, որը լրատվական դաշտ չէ, շատ հաճախ այն մարդիկ, ովքեր դրա մասին խոսում են եւ լրատվական դաշտում դա տեղ է գտնում։ Շատ լավ, տեղեկատվական աղմուկը։ Երբեմն մեր հոսանքը բերում է թեմաներ, որոնք արդեն քննարկել ենք։ Ես ուզում եմ բոլորիս հիշեցնել, որ կառավարության ծրագրում 2021 թվականին մի շատ կարևոր խնդիր էր դրվել, որ մենք ամրապնդենք տարածաշրջանային լեզուների ուսուցումը մեր կրթական համակարգում։ Եվ այդ ծրագրի շրջանակներում մենք 2022 թվականին սկսել ենք տարածաշրջանային 4 լեզուների ուսուցումը խրախուսելու ծրագիր՝ պարսկերեն, վրացերեն, ադրբեջաներեն, թուրքերեն։ Եվ նախապես հարցում էինք արել դպրոցների շրջանում, որպեսզի հասկանանք, թե որպես երրորդ օտար լեզու կամ որպես խմբակ իրենք որ լեզուն կնախընտրեին ուսուցանել։ Եվ դրա համեմատ արդեն հաշվի առնելով կադրերի առկայությունը, որտեղ դա լրջագույն խնդիր է, ցանկություն ունեն շատ դպրոցներ, բայց համապատասխան մասնագետների պակասը շատ լուրջ է։ Նույն ադրբեջաներեն ուսուցանելու համար մենք պիտի լավ մասնագետներ ունենանք կամ ունենանք մասնագետներ, որ հետո որակենք լավն է նրանք թե վատը։ Իհարկե, եւ հենց այդ պատճառով մենք նաեւ բուհական համակարգում ենք համապատասխան կրթական ծրագրերը խրախուսում, որպեսզի վաղը մեզ մոտ համապատասխան լեզուների ուսուցիչներ լինեն, սկզբում այդ մասնագետները պետք է կրթվեն բուհերում եւ բնականաբար այս շղթան ամբողջությամբ պիտի աշխատի
Բայց ծրագիրը գործում է 22 թվականից, արդեն նշեցի, որ խոսքը վերաբերում է 4 լեզուների եւ մեր 3 դպրոցներում ադրբեջաներեն է ուսուցանվում, 4 դպրոցներում վրացերեն է ուսուցանվում։ Մենք պարսկերենով ունենք նաեւ համագործակցություն Իրանի դեսպանատան հետ եւ այստեղ էլ նրանք աջակցում են թե ուսուցիչների վերապատրաստման, թե համապատասխան նյութերի մշակման գործում եւ թուրքերենով ունենք ուսուցում։ Վրաստանի գործընկերոջ վերջին այցի ժամանակ պայմանավորվել ենք, որ իրենցից էլ աջակցություն կստանանք վրացերենի մասնագետների պատրաստման գործում, որպեսզի նաև մեր ավելի մեծ թվով դպրոցներ կարողանան այս լեզվի ուսուցումը տանել։ Գիտեք, սա շատ կարևոր է։ Մենք ապրում ենք այս տարածաշրջանում եւ մենք պետք է կարողանանք հաղորդակցվել այս տարածաշրջանի լեզուներով։ Դա ունի առանցքային նշանակություն ամենատարբեր առումներով, սկսած տարածաշրջանը ճանաչելուց մինչև առանց միջնորդների շփման հնարավորությունները։ Ես սա համարում եմ ռազմավարական խնդիր եւ կարծում եմ, որ մենք շատ վաղուց պիտի այս աշխատանքը սկսած լինեինք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցս Ժաննա Անդրեասյանն էր, կհանդիպենք։